Երևանում մեկնարկել է Mix Fight-ի ամենամյա առաջնությունը։ Մարզական խոշոր իրադարձությանը մասնակցում է 800 մարզիկ Հայաստանից ու արտասահմանից։ Առաջնության բացման արարողությանը ողջույնի խոսք է հղել ՀԱՕԿ նախագահը։ Սիրով ուզում եմ նաև ողջունի և բարեմաղթանքի խոսքեր ուղղեմ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանի անունից ողջ մարզիկներին, մարզիչներին, ծնողներին և մաղթեմ հաջողություն այսօրվա առաջնությանը։ Բոլոր այն ֆեդերացիաները, որոնք կարողանան Հայաստանի Հանրապետությունում իրենց աշխատանքով հանդես գալ, իմացեք, որ ազգային օլիմպիական կոմիտեն ամեն ինչով օգնելու է, օժանդակելու է և գնահատելու է։ Այս առաջնությանը մասնակցում են Եվրոպայի և աշխարհի առաջնությունների հաղթողներ, չեմպիոններ։ Բոլոր մարզիչներին և մարզիկներին ցանկանում եմ անվնաս մենամարտեր և թող հաղթի ուժեղագույնը։ Ոչ օլիմպիական մարզաձևերի միության համահիմնադիր Հովհաննես Ծառուկյանը պատվոգիր ու հուշամեդալ է հանձնում առաջնության կազմակերպիչ Հայաստանի Mix Fight ֆեդերացիայի նախագահ Վարդան Մնացականյանին, խառը մենամարտերի MMA ֆեդերացիայի նախագահին ու Կենտրոնական Ասիայի Muay Thai ֆեդերացիայի նախագահին։ Առաջնության կազմակերպիչների կողմից պատվոգրեր ունի նաև ոչ օլիմպիական մարզաձևերի միության ղեկավարությունը։ Գառնիկ Հայրապետյանին բարձր ծափահարություններով։ Թեժ մենամարտեր, առողջ մրցակցություն և իրական մարտական մթնոլորտ։ Օկտագոն և ռինգ են հրավիրվում քիքբոքս մարզաձևի մինչև 15 տարեկան մարզիկները։ Անցած մրցաշարին եղել են 400 հոգի, հաջորդին եղել են 500 հոգի, այս անգամ արդեն 800 հոգի մասնակից ունենք, գնալով աճում է թիվը։ 3 ամիս առաջ արդեն պլանավորել ենք այս մրցաշարի մասին և MMA ֆեդերացիայի հետ ենք համատեղ աշխատում։ Կմաղթենք մեր հայ մարզիկներին հաղթանակ և բոլորին անվնաս մենամարտ։ Առաջնությանը մասնակցում են մարզիկներ Ռուսաստանից, Իրանից ու Վրաստանից։ Հայաստան ժամանած հյուրերը տպավորված են ու կարևոր են համարում այսպիսի մրցաշարերը։ Мы не первый раз здесь, наша команда. Առաջին անգամ չէ, որ Հայաստանում ենք։ 2 տարի առաջ նույնպես մասնակցում էինք նման առաջնության։ Կարծում եմ, այս մրցաշարն ունի ամենահաջողված անվանումներից մեկը՝ Կովկասի գավաթ։ Այստեղ են մարզիկներ անգամ հեռավոր Սիբիրից, Կովկասի չեմպիոն դառնալու համար։ Եվ սա շատ հեղինակավոր մրցաշար է, որը մենք անցկացնելու ենք ամեն տարի։ Բավականին լավ կազմակերպված էր մրցաշարը։ Սա խթան է հանդիսանում իր չափով մարտարվեստների զարգացմանը մեր երկրում, և ես կարծում եմ, բավականին լավ հանդես եկան, արժանապատիվ հանդես եկան մեր հայ մարզիկները։ Շատ ուրախ եմ այսօրվա կապակցությամբ և շնորհակալ եմ կազմակերպիչներին։ Mix Fight-ի երկօրյա առաջնությանը 8 անկյուն ռինգ դուրս կգան MMA, Mix Fight և Muay Thai մարզաձևերի մարզիկները։ Հաղթողները կպարգևատրվեն ու առաջիկայում կմասնակցեն Եվրոպայի և աշխարհի առաջնություններին։ Արթուր Հակոբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։